Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ պարոն Տիգրան Խզմալյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Խզմալյան։ Շնորհակալ եմ, որ այս ժամին մեզ հետ եք։ Պարոն Խզմալյան, Եվրոդաշինքի թեկնածուն Գյումրիում շատ ձայն չկարողացավ ստանալ, կարելի ասել պարտվեց։ Քանի որ դուք Եվրոդաշինքի մեջ մտնող կուսակցություններից մեկն եք, անմիջականորեն ականատեսն եք եւ մասնակիցն եք եղել այդ ամբողջ ընտրապայքարին եւ ընտրությունների օրերին հետևել եք առաջին այսպես շարքերում, ուստի ձեզ եմ հարցնում, այնուամենայնիվ ինչ տեղի ունեցավ Գյումրիում, ով հաղթեց կամ կարելի ասել ինչը հաղթեց Գյումրիում։ Երկու-երեք հարց է։ Եվրոդաշինքի թեկնածուն հավաքեց մոտավորապես նույնքան ձայներ, որքան հավաքեց Եվրոդաշինքը ստորագրահավաքի ժամանակ Գյումրիում, 2000-ից մի քիչ շատ։ Պես որ ասել, որ Եվրոդաշինքը պարտվեց այս առումով, ոչ թե այս չէ։ Ոչ թե այս առումով պարտվեց Եվրոդաշինքը։ Այստեղ ավելի կարևոր է պատասխանել ձեր երկրորդ հարցին, ով է հաղթել։ Ոչ ոք չի հաղթել, պարտվել է Հայաստանը։ Բայց ես կարծում եմ ավելի կարևոր է հասկանալ ոչ թե ով հաղթեց, ով պարտվեց, այլ ինչու է այդպես կատարվել, ինչու է պատահել հենց այն, ինչ պատահել է Գյումրիում, եւ այդ դեպքում մենք պետք է խոստովանենք, որ Գյումրիում մենք տեսանք շարունակությունը այն շատ մեծ գլոբալ գործընթացի, որը Գյումրիում չի որ սկսվել է, որի օրինակը մենք տեսել ենք նաև Երևանում 23 թվականի սեպտեմբերին, երբ նույնպես քաղաքապետարանի ավագանու ընտրություններում գրեթե հաղթում էին այն պրոռուսական ուժերը, որոնք հաղթեցին այս անգամ նաև Գյումրիում, բայց արդյոք դա նշանակում է, որ Ռուսաստանը հաղթեց Գյումրիում եւ ինչպես շատերն են դառնությամբ կատակում, Գյումրին կրկին դառնում է լեննագան։ Խնդիրն մի քիչ ավելի բարդ է։ Ես կարծում եմ, որ ասելով գլոբալ գործընթաց, ես նկատի չունեի Երևանը եւ Գյումրին ինչպես Հայաստանի գլոբուսը, ոչ։ Ես նկատի ունեմ այն, որ 20 թվականից հետո ողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, որտեղ Հայաստանի համար 20 թվականը դա նախ եւ առաջ պատերազմ է, աշխարհում դա կովիդն է առաջնահերթ խնդիրը։ Եւ 20 թվականից հետո ամենուրեք ամբողջ աշխարհում, Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում, Հարավային Ամերիկայում, Ավստրալիայում տեղի է ունենում իշխանափոխություն։ Տեղի է ունենում այն, ինչ կարելի է անվանել հասարակության ըմբոստությունը էլիտաների դեմ, գործող էլիտաների պարտությունն է։ Ահա ով է պարտվել։ Ամենտեղ, ինչպես նաև Հայաստանում, պարտվում են ակտուալ, այսպես կոչված, գործող էլիտաները, այդպես որ սա գործող իշխանությունների ժխտումն է ողջ աշխարհում, կրկնում եմ։ Անցյալ ամռան ամիսներին մենք դա տեսել ենք Եվրոպայում, երբ որ մեկը մյուսի հետևից սենսացիոն թվացող իրադարձություններ են կատարում։ Բելգիայում եւ Ավստրիայում, Նիդերլանդներում եւ Գերմանիայում, Ֆրանսիայում անգամ, Ֆրանսիայում ճիշտ է Մակրոնին հաջողվեց վերջի պահին Մարի Լե Պենին պարտության մատնել մեծ եւ բարդ քաղաքական գործողության շնորհիվ, նա սոցիալիստների հետ կնքեց գործարք եւ իմիջիայլոց ինչու ես Մարի Լե Պենի անունը տվեցի, որովհետեւ նույն օրը ինչ հայտնի դարձավ, դեռևս հայտնի չէր, որ Վարդան Ղուկասյանը, այս Վարդան Ղուկասյանը, որովհետեւ մենք ունենք երկու Վարդան Ղուկասյան եւ դա էլ է ճակատագրի հեգնանք։ Մեզ Աստված նույն անունով պատահական չէ, որ երկու կերպար ուղարկում է գրեթե նույն դաշտից, ասելու համար, որ մի անգամ եթե չհասկացաք, մի անգամ էլ եմ նույնը ասում, նույն անունով եւ նույն փաստորեն հռետորաբանությամբ, նույն այդ մարտնչող դեմագոգիայի դաշտից։ Ահա ինչին է պարտվում դեմոկրատիան։ Դեմոկրատիան չի պարտվում դիկտատուրային, ժողովրդավարությունը ոչ թե բռնապետությանն է միանգամից պարտվում։ Դեմոկրատիան սկզբից դառնում է դեմագոգիա, ամբոխահաճույություն, ամբոխավարություն։ Եվ դա տեղի է ունենում Հայաստանում, ընդ որում երկու կողմից։ Ժողովրդավարությունը, որը իր վրա վերցրել էր որպես դրոշ Նիկոլ Փաշինյանը, շատ արագ վերածվեց դեմագոգիայի, այսինքն մի համակարգի, որտեղ խոսքերը այլևս ոչինչ չեն նշանակում, որտեղ ամբոխահաճո կարգախոսները իրականություն չեն դառնում, նրա ասած ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստա, շատ էլ լավ եւ ձկները եւ մկները պլստացին, իրենք վերադառնում են իշխանության, դա հենց այն ինչ կատարվեց նաեւ Գյումրիում, նաեւ Երևանում եւ Վանաձորում եւ Գորիսում, ամենտեղ։ Եւ երկրորդը, նույն ամբոխահաճությունը, նույն դեմագոգիան հաղթում է հակառակ դաշտում եւ մարդիկ, ովքեր հաղթել են, կարծես թե կամ հիմա պայմանավորվում են համատեղ հաղթանակի մասին, վենդետայի, չգիտեմ էլ ինչի միջոցով, այդ մարդիկ փաստորեն ներկայացնում են նույն դաշտը, դեմագոգիայի դաշտը։ Այսինքն, եթե հարցնենք ով է պարտվել, պարտվել է դեմոկրատիան, ով է հաղթել, առայժմ հաղթել է դեմագոգիան։ Եթե այսպես շարունակվի, դեմագոգիան միշտ ավարտվում է դիկտատուրայով, բռնապետությամբ։ Մենք դա տեսել ենք Վրաստանում, հարևան Վրաստանում, մենք դա ինչ որտեղ տեսնում ենք նաև Միացյալ Նահանգներում։ Այսինքն, մեծ հաշվով Վարդան Ղուկասյանը նույն հոսանքի շարունակությունն է, ինչը գլոբալ առումով ներկայացնում է նաև Դոնալդ Թրամփը։ Ես նրանց չեմ համեմատում, ես ասում եմ, որ դա նույն տրամաբանությունն է։ ԿՊ-ի հաղթանակի դեպքում նույնպես դուք կասեիք, որ հաղթել է, կամ դուք կասեիք, որ հաղթել է դեմոկրատիան, թե նույն բանը կասեիք։ Իհարկե, ես կասեի, որ հաղթել է դեմագոգիան, որովհետև այն, ինչ մենք տեսնում ենք Երևանից մինչև ցանկացած վայր, որտեղ ԿՊ-ն շարունակում է իշխել կամ փորձում է վերադարձնել իրեն իշխանությունը, կորսվող, դրա ապացույցն է, որ նույն օրը Գյումրիի հետ միասին ջախջախիչ պարտություն ԿՊ-ն կրեց նաև Փարաքարում։ Այնտեղ ընդ որում ոչ թե վենդետայի կամ ոչ թե ինչ որ պայմանավորվածության, այլ 56%-ը շրնդալից առավելությունն է մեր պայմաններում ստացավ բացարձակապես մարգինալ կուսակցության ներկայացուցիչը, որի մասին շատերը մոռացել են նաև, եւ որի հովանավորը հիմա բոլորովին այլ իմաստով է կարևոր Հայաստանին, նա դատվում է Բաքվում։ Եւ դա չէ, որ հաղթանակ է բերել այդ կուսակցության ներկայացուցիչին, այլ մեկ սկզբունքը՝ ամենտեղ ԿՊ-ն պետք է պարտվի, պահանջում է հասարակության մեծամասնությունը։ Դա նաև այն է, ինչ լսել ենք մենք անընդհատ, լսում ենք Երևանում, լսում ենք Գյումրիում եւ էլի կլսենք։ Այսինքն, օրակարգում իշխանափոխությունն է, եւ այդ իշխանափոխությունը պետք է լինի սահմանադրական, ընտրությունների միջոցով։ Ընտրություններով փաստորեն ԿՊ-ն չի կարող հաղթել, մենք դա տեսել ենք Երևանում, քաղաքապետարան ընտրություններում, հիշենք, որ մեկ այլ Վարդան Ղուկասյանն է փաստորեն որոշիչ դեր խաղացել այդ բալանսի դեպքում։ Մենք դա չենք մոռացել, չէ՞։ Հիմա մեկ այլ Վարդան Ղուկասյանը փաստորեն կրկին ինչ որ գործարքների հաշվին դառնում է, ըստ երևույթի կարող է դառնալ, դեռ չգիտեմ ինչպես կլինի։ Հուսամ, որ նոր ընտրություններ կնշանակվեն արտահերթ, բայց այնուամենայնիվ այս պահին մենք տեսնում ենք, որ Հայաստանի երկրորդ քաղաքը հասել է այն ուժերի ձեռքը, որոնք փաստորեն դեմագոգիան դարձրել են իրենց գաղափարախոսությունը։ Հարցը փակված է Գյումրիում, արդեն պարզ է, թե դեռ ինչ որ գործընթացներ պետք է լինեն, քաղաքապետի ընտրության հարցը որ փուլում է գտնվում այժմ։ Ես չգիտեմ փակված է հարցը, թե չէ, դա այդքան էլ կարևոր չէ, որովհետև ոչ, որովհետև զարգացումների տրամաբանությունը միևնույն է, դա չի փոխում։ Հայաստանը, եթե մնում է պետություն, միևնույն է, շարունակելու է իր եվրաինտեգրման գործընթացը եւ դրա վկայությունն է, որ հենց այս օրերին ստորագրվեց նախագահի կողմից այդ ֆորմալ կերպով օրենքը, որ մեզ այցելեց հենց այսօր Գերմանիայի նախագահը, որ Եվրամիությունը տարբեր մակարդակներով ողջունում է եվրաինտեգրումը։ Գյումրին ուղղակի կարող էր դառնալ առաջին եվրոպական քաղաքը, բայց այդ առաջարկը մեր կողմից արված Գյումրին մերժեց, որովհետև այլ խնդիրներ է որպես առաջնային դիտում գյումրեցին։ Այն գյումրեցիները, որոնք որոշեցին դուրս գալ եւ այդ կիրակի օրը մոտենալ ընտրական խցիկներին։ Քանի որ Գյումրի այս ընտրություններին բոլորը հետևում էին, չգիտեմ որքանով է ճիշտ, դուք հիմա կասեք այդ կարծիքը ճիշտ է թե ոչ, այդ Գյումրի ընտրությունները ոնց որ փոքրիկ մոդելը լինեին կամ փոքրիկ այսպես լուսարձակեին այն, ինչը մեզ սպասում է 26 թվականին, արդեն ավելի քիչ կամ մեկ տարի հետո ընտրություններ է լինելու խորհրդարանական ամբողջ Հայաստանում։ Այստեղ դուք այսպիսի ձևակերպում արեցիք, ՀՊ-ն պետք է պարտվեր ամեն գնով։ Ենթադրում եմ, կարծում են բոլորը եւ ամեն գինը արդեն այստեղ պետք է լինի երկու տարբերակ, այլընտրանք, ժողովուրդը գնա այլընտրանքի հետևից, եթե այդպես է մտածում ժողովուրդը, եւ երկրորդը բոլոր այդ նախկին ուժերի, բոլոր այդ եղած մինչ այժմ քաղաքական դաշտում գործող ուժերի համախմբման միջոցով, ինչպես տեղի ունեցավ երևի թե Գյումրիում, այո, այդպես տեղի ունեցավ Գյումրիում։ Ես պետք է շտկեմ այս փուլում շտկեք, որ ես հետո արդեն առաջ գնամ, խնդրեմ։ Ոչ թե բոլոր ցանկացած գնով, ես ասում եմ, որ բոլոր դեպքերում ԿՊ-ն պետք է պարտվեր։ Ինչու՞։ Որովհետև դա էր ընտրողների պահանջը։ Բայց եթե այս համախմբումը չլիներ, ԿՊ-ն հաղթելու էր, ճիշտ։ Հենց այդ է, որ համախմբումը տեղի է ունենում։ Տեսեք, 9 մասնակիցներից, ովքեր հայտեր են ներկայացրել ընտրություններում, 7-ը փաստորեն նույն դաշտից էին։ Միայն ԿՊ-ն եւ Եվրոդաշինքը այդ դաշտում չէին, բայց մեր դաշինքը նույնպես ԿՊ-ին չէր աջակցելու, մենք դա որոշել ենք, հայտարարել ենք, դա չի նշանակում, որ մենք ցանկացած գնով կլիներ, եթե մենք էլ միանայինք այդ դաշինքին, որպեսզի ինչ որ տեղեր ունենայինք, բայց մեզ համար հաղթանակը եւ ավագանու մեջ հայտնվելը ինքնանպատակ չէր։ Մենք պարզապես տարբեր պատճառներով ենք քննադատում իշխանությանը, բայց այդպես եղել էր եւ նախկինում։ Այսինքն մենք քննադատում ենք ԿՊ-ին եւ Փաշինյանին նրա համար, ինչը նա չի արել կամ վատ է անում կամ դանդաղ է անում, իսկ ընդդիմությունը կամ ազգային ժողովի ընդդիմության ներկայացուցիչները, որոնք փաստորեն ներկայացված են հիմնականում նաև Գյումրիում եւ Երևանի ավագանի ընտրություններում, նրանք քննադատում են ԿՊ-ին նրա համար, ինչ ԿՊ-ն արել է։ Իրենց համար դա շատ է, իրենց համար դա չափազանց է, իրենց համար դա անընդունելի է, մեզ համար դա քիչ է։ Ահա որտեղ է տարբերությունը, բայց տեսնում ենք, որ այստեղ ոչ թե շահերն են համընկնում, ոչ էլ նպատակներն են համընկնում։ Համընկնում է պարզապես մի բան՝ ԿՊ-ն չի բավարարում հասարակության պահանջները։ Հիմա շարունակեմ այդ տրամաբանական հարցիս մյուս հատվածը։ Այո, կար երկու տարբերակ՝ համախմբում որոշ ուժերի եւ այլընտրանքի։ Ժողովուրդը պետք է կարողանար գնար այլընտրանքի հետևից, այլընտրանք ներկայացնող քաղաքական ուժի հետևից, որը դուք էիք ոնց որ թե այդ այսպես հարթությունը դուք էիք վերցրել։ Դուք պետք է գնահատվեիք, ընկալվեիք որպես այլընտրանք։ Բայց ես որքան հասկացա, վստահությունը, որ ինչպես այնտեղ անսպասելիորեն իրենք համախմբվեցին, չէ, վերջի օրով բոլորի համար անսպասելի էր, որ կհամախմբվեն։ Այստեղ էլ ժողովուրդը անսպասելի է համարում ձեր այլընտրանք լինելը։ Գուցե կասկածներ կան, որ դուք ձեր քվեն կտայիք ԿՊ-ին, գուցե ավելի պետք է ցայտուն լինի այդ այլընտրանքի դիրքորոշումը, ընկալելի լինի հասարակության համար, թե այդ 2000 ձայնը, որ դուք ասում եք, հավաքեց ձեր ուրեմն թեկնածուն, դա այն է, ինչ կա Գյումրիում ձեզ վստահող մարդկանց թիվը։ Այդքան է եւ վերջ։ 2100 մարդ քվեարկել են։ Վստահության հարցն է ինձ անհանգստացնում այստեղ, որ քաղաքական ուժը իսկապես իրեն է ներկայացնում, այլ ոչ թե հետո իր ձայնը վաճառելու է։ Ինչպես անել, որպեսզի ձեզ արդյոք այստեղ դա չգործեց։ Ես կարծում եմ կուրծք ծեծել, երդվել հորս արևով եւ այլն անիմաստ է։ Մենք պարզապես պետք է շարունակենք գործել, եւ այստեղ մեզ խորհուրդներ են տալիս, ես լսում եմ նման բաներ, որ պետք է ավելի քաղցր խոսեիք, այդ դառը դեղերը, որ դուք առաջարկում եք, պետք է մի փոքր ավելի մեղրով, յուղով տապակած լիներ։ Ես չեմ կարծում, որ դա ճիշտ է մեր ժողովրդին։ Մեղրը ում հասցեին մեղրը։ Այսինքն, որ մենք չափազանց գործնական մեր թեկնածուն, ես նկատի ունեմ, չէր փորձում հաճոյանալ մարդկանց, չէր փորձում իրենց գրավել ինչ որ ամբոխը հաճոյությամբ։ Ես նման բաներ էլ եմ լսել, բայց կարծում եմ, որ մեր ժողովրդի ատամները, ստամոքսը եւ մնացած մասերը բավական արդեն փչացած ու հիվանդ են այդ կեղծ շաքարի պատճառով, որ լցնում են այդ ստով ու կեղծիքով, եւ մարդիկ չեն ուզում նաեւ դա։ Դա բողոքական ընտրություն էր, ինչպես եւ Երևանում, ինչպես եւ իմիջիալուտ 21 թվականին։ Այդպես որ որքան էլ կարող է տարօրինակ թվալ, բայց վերջին 6 տարիների բոլոր ընտրությունները բողոքական են։ Պարզապես 18 թվականի ընտրությունները նույնպես բողոքական էին։ Մարդիկ բողոքում են ստեղծված իրավիճակի դեմ եւ ուզում են այլ ընտրանք։ Եւ 18 թվականի այն սպասելիքները, սպասումները, հույսերը եւ հույզերը, որոնք առաջացան, նրանք բումերանգի պես խփեցին այդ հույսերը առաջացնողներին, որովհետեւ հույսերը չկատարվեցին, որովհետեւ սպասելիքները խաբվեցին։ Նույնը տեղի ունեցավ եւ 21 թվականին բողոքական, այսինքն երկու չարիքներից նվազագույնը։ Իսկ հիմա փաստորեն ստացվեց այն, որ նվազագույնը երկու չարիքներից դիտվում է ոչ թե ներկան, այլ նախկինը։ Գյումրիում դա տեղի ունեցավ։ Եվ դա իհարկե սարսափելի է, բայց տեսեք, մենք առայժմ խոսում ենք միայն երկու չարիքներից, եւ մարդիկ շատ լավ հասկանում են, որ այն, ինչ իրենց առաջարկված է, երկուսն էլ անընդունելի են, եւ նրանք ընտրում են վատագույնից լավագույնը, կարծես թե, ինչպես էլ տարօրինակ կամ տգեղ դա չհնչի։ Մեր տարբերակը իրենք չեն քննարկում առայժմ։ Խնդիրը, ես կարծում եմ, միայն երկրորդ, երրորդ հերթին է այն, որ շատերն ասում են, ձեզ չեն տարբերում։ Միգուցե չեն տարբերում, կտարբերեն, ոչինչ, որովհետև եվրոպական գաղափարը Հայաստանում հաղթելու է միևնույն է։ Պարզապես մնացածը այլընտրանքը մահ է, մենք դա տեսել ենք արդեն, հատկապես Գյումրիում։ Գյումրիում էին վերջին տասնյակներ ռազմագերիների, որոնք արդեն պատերազմից հետո դեռ գերավարված են մնացել ռուսների նենգության եւ դավաճանության պատճառով։ Այնուամենայնիվ, խնդիրն այն է, որ մենք չկարողացանք դեռևս եւ ոչ Գյումրիում, ոչ Երևանում, ոչ Վանաձորում, որևէ տեղ բավականաչափ համոզել ժողովրդին, որ մեր ետևից ուժ կա։ Մարդիկ գաղափարներին չէ, որ քվեարկում են, մարդիկ փնտրում են ուժը։ Այդ ուժը մենք դեռ չենք հավաքել։ Մենք որպես դաշինք ստեղծվեցինք անցյալ տարվա աշնանը ստորագրահավաքի համար։ Ես կարծում եմ, որ մենք կհասցնենք հավաքել այդ ուժը եւ մեզ օգնում է պատմությունը, պատմության ընթացքը, Եվրոպայի միավորումը եւ ուժեղացումը, Հայաստանի հատուկ դիրքը, որը մենք հիմա գրավում ենք այս տարածաշրջանում, այդ ամենը աշխատում է մեր օգտին, ու եթե մենք ճիշտ գնահատենք իրավիճակը եւ իհարկե դասեր քաղենք նաև այս դառը պատմությունից, մենք կհաղթենք։ Դուք ասացիք, որ նրանք պետք է վստահեն եւ հավատան, որ մեր հետևում ուժ կա։ Դուք իհարկե թվարկեցիք որոշ, այսպես, այդ ուժի գործոնները։ Եթե ես խնդրեմ, պարզապես ձևակերպումով, ինչ ուժ կա ձեր հետևում, որ դուք ասում եք, մարդիկ պետք է հասկանան, որ մեր հետևում եւս ուժ կա։ Ո՞րն է այդ ուժը։ Եկեք համեմատենք մեր հարևան Վրաստանի հետ։ Վրաստանում այդ անկումը Սաակաշվիլի ժողովրդավարական եւ արևմտյան սիրած ինչ որ մի պետության խորհրդանիշ դարձած կարգավիճակից մինչեւ այսօրվա մերժված, մեկուսացված եւ փաստորեն կոլաբորացիոնիստ պրոպուտինյան այդ կարգավիճակը մի քանի տարի տևեց եւ վրացական երազանքը դարձավ այդ մղձավանջի խորհրդանիշը։ Հիմա մենք ամիսներ շարունակ նաև ես ձեր տաղավարում պնդում էի, որ ԿՊ-ի վարած քաղաքականությունը գնալով շատ ավելի ու ավելի նմանվում է այդ վրացական երազանքին ու մենք անգամ դառը կատակով անվանում ենք սա հայկական երազանք, հայկական մղձավանջ։ Եւ արտաքին զարգացումները ինչ որ պահին այնքան են վախեցրել ողջ աշխարհին ու նաև պաշտոնական Երևանին, որ նրանք ստիպված փաստորեն Թրամփի հաղթանակով եւ Եվրոպայի կտրուկ դեպի աջ անցումով տպավորված սկսեցին արագացնել այն, ինչ պետք էր անել ամիսներ եւ տարիներ շարունակ, որի մասին մենք անընդհատ խոսում ենք։ Ես անգամ ավազի ժամացույց էի դնում դեմս երբեմն, երբ որ խոսում եմ, ասում եմ, տեսեք, ժամանակը սահում է շատ արագ, մենք չունենք այլևս ժամանակ, մնացել է 2 տարի, 1 տարի, կես տարի, ամիս է մնացել։ Բառացիորեն վերջին օրերին փաստորեն կնքեցին այն պայմանագիրը Միացյալ Նահանգների հետ, որը շատ վաղուց պետք է կնքվեր եւ որը հիմա դեռևս հասկանալի չէ որքանով է ընդունվում նոր վարչակազմի կողմից։ Մենք հասանք նրան, որ Մակրոնի դիրքերը 24 թվականի ամռանը խարխլված են եւ հիմա փաստորեն տեսեք Ֆրանսիան մեկուսացնում է Մարի Լե Պենին եւ շատերը համարում են, որ դա հակաժողովրդավարական է։ Մենք հիմա դա չենք քննարկում։ Ժողովրդավարությունը պետք է կարողանա պաշտպանվել, ինչը մենք չենք տեսնում Հայաստանում։ Այո, որովհետեւ դատական գործերը հասցվում են մեղադրական եւ պատժի, իսկ Հայաստանում դա տեղի չի ունենում եւ մարդիկ դատական գործերով սարսափելի մեղադրանքներով շարունակում են ոչ միայն գործել, այլ նաև հաղթել քաղաքական եւ մարդիկ տեսնում են, որ փաստորեն ուժ չկա իշխանության մեջ։ Ահա որտեղից է նաև այս պարտությունը։ Դա ոչ միայն մեր պարտություն, դա նախ եւ առաջ իհարկե իշխանության պարտությունն է, բայց վերադառնալով այն բանին, Եվ ներողություն, դա համարել ժողովրդավարության, ժողովրդավարություն չի կարելի, դա ժողովրդավարության արդյունք չէ, այլ թուլակամության երևի կամ չգիտեմ, ոչ ժողովրդավարության համենայն դեպս երևի թե, Մենք սկսեցինք մեր խոսակցությունը նրանից, որ ժողովրդավարությունը Հայաստանում դեգրադացված է մինչև դեմագոգիա, մինչև ամբոխահաճո կարգախոսներ, որոնք չեն իրականանում։ Երբ է դա դառնում դեմագոգիա, դեմոկրատիա եւ դեմագոգիա մոտ բառեր են։ Երկրորդ դեպքում այդ կարգախոսները իմաստազուրկ են, իրանք որևէ բան այլևս չեն նշանակում, պարզապես դատարկ խոսքեր են։ Մարդիկ հենց դա են տեսնում։ Վերադառնանք ձեր հետևում առկա ուժի, ուրեմն մասին ձեր, որ ուժն եք դուք ուրվագծում որպես ձեր թիկունքում կանգնած։ Այն ուժը այն գաղափարախոսությունն է, որը անգամ այս պայմաններում Եվրոպայում ոչ թե թուլացավ, այլ ուժեղացավ։ Մենք տեսնում ենք, որ Եվրամիությունը, որտեղ մենք կանչում ենք մեր ժողովրդին, վերջին ամիսներին հենց Միացյալ Նահանգների տարօրինակ թվացող գործողությունների պատճառով սեղմվում է, ուժեղանում է, դառնում է ռազմաքաղաքական, այլ ոչ թե տնտեսական ակումբ, ինչպես մենք նաև վիճելով ԿՊ-ի հետ ապացուցում ենք, որ դա անխուսափելի է։ Մենք ճիշտ էինք եւ այն ժամանակ, երբ որ պնդում ենք, որ պետք է դիմել Եվրամիությանը, ինչը մինչև հիմա ԿՊ-ն չի արել, եւ հիմա ենք ճիշտ, երբ որ ասում ենք, որ սա տնտեսական ակումբ չէ, որ դուք ասում եք, մենք պարզապես հարուստ շուկա ենք փնտրում եւ գնում ենք այնտեղ։ Ոչ, Եվրամիությունը դա շուկա չէ, դա նախ եւ առաջ գաղափարախոսություն է, արժեքային համակարգ է եւ ռազմաքաղաքական դաշինք, որը 800 միլիարդ եվրո է պատրաստվում ծախսել 5 տարվա ընթացքում, իսկ միայն Գերմանիան 500 միլիարդ այդ թվից, կես տրիլիոն դոլար, եւ մենք տեսնում ենք ինչ արագ է փոխվում այդ ամենը, եւ այս ակումբում Հայաստանը տեղ ունի, մեզ դեռևս հրավիրում են, եւ մենք հիմա վատնում ենք ոչ թե թանկարժեք, այլ փաստորեն անգին ժամանակը ամեն օր, այդպես որ մենք շատ լարված ենք իհարկե, բայց մենք գիտենք, որ միակ ճիշտ ճանապարհը դա է, եւ ես ապավինում եմ այդ ուժին եւ մեր ժողովրդի առողջ մասի տրամաբանությանը, բանականությանը։ Ժողովուրդը ի վերջո առաջնորդվում է նաև, ինչպես եւ մարդը, ինքնապաշտպանության բնազդով։ Եթե մենք ուզում ենք մնալ պետություն, ազգ, եթե ուզում ենք ապրել այս տարածքում, մենք այլ ճանապարհ չունենք, բացի նրանից, որը մենք ենք առաջարկում։ Շնորհակալ եմ։ Այժմ գովազդ հայտարարենք եթերում, որից հետո կանդրադառնանք հետևյալ հարցին, որի մասին դուք հպանցիկ նշեցիք, խոսեցիք, նախագահը, Հայաստանի նախագահը ստորագրել է Եվրոպական միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքը։ Եվ մենք խոսելու ենք այն մասին, թե այսուհետ, սրանից հետո ինչ քայլեր պետք է անի Հայաստանը եւ ինչ է տեղի ունենալու Հայաստանում, ինչ որ փոփոխություններ ենք ակնկալում, թե պարզապես սա մնալու է թղթի վրա։ Գովազդը եթերում, սիրելի հայրենակիցներ, զանգեր ունեմ, անպայման կընդունեմ այդ զանգերը եւ կլսենք ձեր հարցերը ուղղված մեր հյուրին։ Գովազդը եթերում։ Պարոն Տիգրան Խզմալյանի հետ ենք զրուցում, Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ պարոն Խզմալյան, եւ այսպես նախագահը ստորագրել է այդ Եվրոպական միությանը Հայաստանի անդամակցելու գործընթացի մասին, գործընթացի մեկնարկի մասին օրենքը, եւ բոլորին հետաքրքրում է, ինչ է հետևելու սրան։ Սրան պետք է հետևեն շատ կոնկրետ գործողություններ, եւ մենք չենք կարող թույլ տալ մի իրավիճակ, երբ այդ գործընթացը իր վրա վերցնի միայն իշխող կուսակցությունը, մենք չենք վստահում ԿՊ կուսակցությանը եւ Նիկոլ Փաշինյանին։ Մենք չենք վստահում այդ գործընթացի իրականացումը։ Ինչը նկատի ունեմ։ Նախ անհրաժեշտ են գործադիր իշխանության կոնկրետ քայլեր, այսինքն նշանակել ըստ երևույթի փոխվարչապետին, որը զբաղվելու է հենց այդ հարցով։ Մենք չենք կարող հաշտվել մի իրավիճակի, երբ եւ Եվրամիության մերձեցման եւ Եվրազէսի այդ ռուսական մականունով ռազմաքաղաքական դաշինքի հետ մերձեցմանը հարցերով զբաղվում է նույն մարդը, Մհեր Գրիգորյանը, ներկայիս փոխվարչապետը։ Ես կարծում եմ, որ պետք է լինի առանձին պաշտոն, ինչու ոչ նախարար, որովհետև այն ինչ մենք պատկերացնում ենք, չի կարող լինել ուղղակի շարքային հերթական նախարարություն։ Խնդիրն այն է, որ մեր ժողովուրդը եւ մեր իշխանությունը լավ երևի չի պատկերացրել, թե ինչ է տեղի ունեցել կամ ինչ պետք է տեղի ունենա։ Պետք է տեղի ունենա մեր ողջ տնտեսության, անվտանգային համակարգի, դատաիրավական համակարգի, կրթական, գիտական, մշակութային նաև համակարգի բարեփոխում արմատական, որի կենտրոնում լինելու է Հայաստանի վերադարձը եվրոատլանտյան քաղաքակրթությանը, սովետական, ռուսական, ռուս-թուրքական այդ կոմպրոմիսային, հիբրիդային գոյությունից, ասենք ուղիղ, գաղութային գոյությունից դեպի ազատ անկախ երկրի, ազգի, պետության կարգավիճակ։ Սա դժվար է անել։ Մենք չունենք այլ մոլորակային հայեր, որոնք գան եւ անեն այդ ամենը։ Մենք ունենք Սփյուռք եւ մենք ունենք մեր ժողովուրդը, որը Գյումրիում ընտրում է քրիստոնյա կոմունիստ միաժամանակ մի կերպարի։ Այնուամենայնիվ մենք չունենք ուրիշ հայրենիք եւ չունենք ուրիշ ժողովուրդ։ Մենք աշխատելու ենք մեր երկրում, մեր ժողովրդի հետ։ Նախ եւ առաջ պետք է ստեղծվի այդ կառույցը, որը ղեկավարի, կառավարի անցումը, մեր բոլոր ոլորտները պետք է ենթարկվեն մեկ գաղափարի՝ եվրոինտեգրում, այսինքն եվրոպական չափանիշները, նախ եւ առաջ օրենքի գերակայությունը պետք է դառնա առանցքը մեր քաղաքական, տնտեսական, անվտանգային զարգացումների, բոլոր քաղաքական, լրատվական, բազմաթիվ գաղափարախոսական։ Կարող է այդ ամենը անել ներկայիս իշխանությունը, իհարկե ոչ, որովհետև նրանք կրողը չեն այդ գաղափարախոսության։ Մենք դրանում բազմաթիվ անգամներ համոզվել ենք, իրենք չկամությամբ են դրանով դրա հանդեպ լծված։ Անգամ հիմա բանակցելով ասենք Գերմանիայի նախագահի հետ կամ Եվրոպայից եկած դեսպանների հետ, մենք այդ վերապահումները լսում ենք անընդհատ։ Եվ սա նշանակում է, որ այն ապստամբությունը էլիտաների դեմ շատ խորը արմատներ ունի։ Ժողովուրդը բնազդով զգում է, որ մեծ հաշվով ներկաները նախկիններից չեն տարբերվում, որ դա նույն արժեհամակարգն է, որ դա նույն կյանքի փիլիսոփայությունն է, ուստի պետք են նոր ուժեր, պետք են նոր մարդիկ եւ մենք պարտավոր ենք ներկա լինել այդ աշխատանքին, մասնակցել դրան։ Երևի հասարակական հիմունքներով, որովհետեւ ես չեմ պատկերացնում, որ Արամ Սարգսյանը կամ Արման Բաբաջանյանը կամ ես ու մեր գործընկերները մեր կուսակցություններից, Եվրադաշինքից, հասարակական կազմակերպություններից գնան պաշտոններ զբաղեցնեն այս իշխանության մոտ եւ փաստորեն այդ ամենը վերջանա աթոռների բաժանումով։ Ոչ, մենք պետք է քննարկենք ինչ հիմունքներով, ինչ կարգավիճակով, բայց մենք այս աշխատանքին, այդ ինստիտուտի ստեղծմանը եվրոինտեգրող պետք է անպայման մաս կազմենք։ Շնորհակալ եմ եւ մի հարց եւս մինչ ես կսկսեմ ընդունել հեռախոսազանգերը Գերմանիայի նախագահի այցի հետ կապված այդ հետաքրքիր եւ անախորժ պատմության մասին կուզենայի խոսեինք այժմ այդ նրա գրառումը իր սոցցանցում եւ Լեռնային Ղարաբաղի դրոշի տեղադրումը, որից հետո Ադրբեջանը նրանից պահանջեց ներողություն եւ Գերմանիան ներողություն խնդրեց, ասեց, որ մենք սխալվել էինք։ Արդյոք Գերմանիան իսկապես կարող էր սխալվել։ Գերմանիան չէր սխալվել, նման մակարդակում սխալներ չկան։ Սխալվեց Հայաստանը, որովհետև Ադրբեջանը հերթական անգամ ցույց տվեց, որ այնտեղ կա գաղափարախոսություն, քաղաքական ուղղվածություն, նպատակ եւ շունը գել է, բռնապետություն է, մարդակեր ռեժիմ է, բայց դա պետություն է։ Իսկ Հայաստանում հերթական անգամ թուլամորթ, մորթապաշտ, թույլ, կոտրված ինչ որ մի կառույց է, վատ կազմակերպված, որը չկարողացավ դիմակայել այդ ամեն ինչին, որը չդիմեց, չզանգեց, չգրեց, չհայտարարեց, չպահանջեց Գերմանիայից, այդ ինչ եք անում։ Դուք Հաագի գլխավոր ՄԱԿ-ի դատարանի գաղափարն եք հիմա ներկայացնում եւ մեկ զանգով բռնապետից դուք պատրաստ եք դրանից հրաժարվել, հանել, ինչու այդպես չեղավ, որովհետեւ Հայաստանում իշխանությունները իրենք կրողը չեն այդ գաղափարախոսության, իրենք պատրաստ են, համաձայն են թողնել Արցախը անցյալում։ Մենք երբեք դրան չենք համաձայնի։ Եվ իմիջիայլոց ահա այն կարևորագույն տարբերություններից մեկն է, որը բաժանում է ՔՊ-ն եւ Եվրադաշինքը։ Մենք մեր գաղափարախոսության մեջ երբեք չենք հաշտվել եւ չենք պատրաստվում զիջել Արցախի ինքնորոշման իրավունքը միջազգային իրավունքի օրենքի շրջանակներում, որի համար 23 թվականի նոյեմբերի 17-ին մենք ունենք Հաագի դատարանի վճիռը։ Շնորհակալ եմ, ընդունեցինք հեռախոսազանգ, այո, բարև ձեզ։ Այո։ Ալո։ Ալո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ես ցավում եմ եւ հորդորում եմ հեռուստադիտողին, որը զանգը կա, բայց հեռացել է հեռախոսից, մոտենալ եւ որովհետեւ ես այժմ կարող եմ ընդունել հեռախոսազանգերը։ Մեկ այլ հեռախոսազանգ եկավ, ես հորդորում եմ առաջին հեռախոսազանգի զանգկատարողին այնուամենայնիվ կրկնել իր զանգը։ Այո, բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ, տիկին հաղորդավարուհի, բարև ձեզ, պարոն Խզմալյան, պարոն Խզմալյան, շնորհակալություն գալու համար Նարեկ եթեր։ Ես կուզենայի իմ հարցը ձևակերպել, դուք Գյումրի ընտրությունների հետ կապված արդյոք ընդունում եք նաև ձեր ուժի մեղքը, բացատրեմ ինչ նկատի ունեմ, ըստ հարցումների 60%-ը բնակչության Եվրամիության կողմն է, այդ 60%-ը պետք է հետևեր ձեզ, բայց համաձայն եք դուք, բացատրեմ ինչու, որ բնակչության մոտ կա պրոբլեմ ձեզ զատելու իշխանությունից, ձեզ չեն զատում իշխանությունից։ Օրինակ, Բաբաջանյանը, Արման Բաբաջանյանը մի անգամ ես ասել էի կողմ էր եվրոդիտորդների դուրսբերմանը այս սահմանից։ Մեկ այլ օրինակ, դուք կարող էիք դուրս բերել մարդկանց փողոց, պահանջելու ոչ թե հրաժարական, այլ հայտ ներկայացնել Եվրամիություն, կամ որ չհանեն եվրոդիտորդներին, ինչպես Փաշինյանը համաձայնվեց։ Դուք համաձայն եք, որ կա պրոբլեմ ձեզ զատելու իշխանություններից և դա նաև կարող է ձեր մեղքը լինել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այո, իհարկե, ես ընդունում եմ ձեր հարցադրումները և նաև մեղադրանքները, ես առաջի անգամ չէ, որ լսում եմ դա։ Դուք երևի հասկանում եք, որ քաղաքականությունը դա հնարավորի արվեստ է կամ արհեստ, և ցանկացած գործողություն, հատկապես եթե մենք դաշինքում ենք, մենք պարտավոր ենք համաձայնեցնել միմյանց միջև, և դա ժամանակ է պահանջում, դա երբեմն խլում է այդ թանկարժեք ժամանակը, և մենք կամ չենք հասնում, կամ չենք ցանկանում անել այն, ինչ կանեինք, եթե լինեինք մենակ, որովհետև ասեմ ձեզ ամենակարևորը, որը չէի ասել, մենք պատկերացնում ենք նախապես, որ Գյումրիում մեր ուժը կարող է չհաղթել, կամ չենք, այսինքն, պատրաստվում պարտության, և մեզ համար հիմա էլ է փաստ, որ մեր թեկնածուն լավագույն թեկնածուն էր Գյումրի քաղաքապետ դառնալու համար, բայց մենք պատկերացնում ենք, որ դիմադրությունը կլինի մեծ, ոչ այնքան մեծ, բայց պատկերացնում ենք։ Այնուամենայնիվ, մեզ համար պարզ էր երկու բան։ Առաջինը, մենք մեր հաղթանակը նրանում է, որ մենք պահպանեցինք դաշինքը։ Դաշինքը խիստ կարևոր է ապագայի համար, հետագա պայքարի համար։ Եվ երկրորդը, մեզ համար սկզբունքային էր, և մենք այդ մասին ինչպես առանձին, այդպես էլ մեր թեկնածուն ասում էր, մենք չենք միանալու ՔՊ-ի հետ։ Փաստորեն, Գյումրին ակամա տվեց այդ մեր թեզի ապացույցը։ Մենք չմիացանք, ժողովուրդը դա տեսավ, երևի, ՔՊ-ն աշխատեց նաև մեր դեմ, ասելով, որ բացի նրա թեկնածուից, Սարիկից, բոլորը կոռումպացված գողեր և նախկիններ են։ Մենք բավական սուր քննադատեցինք նաև այդ անպատասխանատու հայտարարությունը, ՔՊ-ից ոմանք ներողություն խնդրեցին, բայց ուզում եմ ասել, որ այո, ժողովուրդը վստահ չէ, և այդ վստահությունը, գիտեք ինչ է, ինչպես մարդկանց միջև, մարդուն պետք է համոզել, եթե մենք ուզում ենք համոզել։ Մենք ուզում ենք մեր ժողովրդին համոզել, որ մենք ՔՊ չենք, մենք Եվրադաշինք ենք, և որ ՔՊ-ն Եվրադաշինք չէ։ Այդ երկուսում մենք կարծում եմ կկարողանանք համոզել ժողովրդին, և ՔՊ-ն ակամա մեզ օգնում է, որովհետև այն անգործությունը, որը մենք տեսնում ենք ՔՊ-ի կողմից, դա նույնպես ապացույց է նրա, որ մենք ճիշտ ենք։ Պարոն Խզմալյան, այսպիսի հարց, եթե դուք ձեր ձայները տայիք ՔՊ-ին, ինչ արդյունք կլիներ։ Բայց չտվեցիք, ճիշտ է, այդ ձայները չեք տվել, բայց եթե տայիք։ Մենք հենց սկզբից որոշում ենք ընդունել, որ ոչ մի դեպքում չենք տա ՔՊ-ին ձայներ, որովհետև մենք չենք վստահում, կրկնում եմ, ոչ թե նրանց թեկնածուին, ինչը իր հերթին այդպես է, մի մարդ, որ արդեն երրորդ կուսակցություն է փոխել։ Մենք չենք վստահում այդ քաղաքական ուժին և դրա գաղափարախոսությանը, մենք չենք վստահում երկրի ճակատագիրը նրանց։ Պարզ է, որ ՔՊ-ն իր իշխանական ռեսուրսներով աշխատում է մեր դեմ, այ օրինակ, ահա ինչու ես խոսում եմ Նոյան տապանում, այլ ոչ թե հանրային հեռուստատեսությունում, որտեղ ինձ չեն տեսնում ամիսներ, տարիներ շարունակ։ Դա էլ է իմիջիայլոց։ Չեն տեսնում, որովհետև չեն հրավիրում։ Չեն հրավիրում, իհարկե, ես այնտեղ փակ եմ, բայց նպատակը պարզ է, չէ՞։ Մեր գաղափարախոսությունը չհասցնել մարդկանց։ Ահա ինչու մարդիկ երբեմն շփոթված են, բա ով է սա, բա ինչով են իրենք տարբերվում, որովհետև այլ կերպ ինչպես մենք պետք է ապացուցենք մեր ճշմարտությունը, միայն ինքնահրկիզմամբ երևի։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Այո։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս տղան շատ ճիշտ բան է ասում։ դեպի Եվրոպա, այո, եւ մոռացեք Ռուսաստանը եւ ԱՄՆ-ն։ Ես 35 տարի այստեղ եմ ապրում, ստեղ էլ է սրբապղծություն։ Տոշնի ռուսներն են, անգլոսաքսոնները, դեպի Եվրոպա։ Եվրոպան է աշխարհը զարգացել, ու աշխարհի ձեռն Եվրոպան է։ 100% ճիշտ բան ասում։ Շնորհակալություն, շնորհակալ եմ։ Ույրը։ Շնորհակալություն, երևի մեկնաբանելու կարիք չկա, կամ կարիք տեսնում եք մեկնաբանության արդյոք։ Չէ, ես ընդամենը ասում եմ, որ նույնը մենք լսում ենք նաև Գյումրիում, Երևանում բազմաթիվ անգամներ։ Դա ասելով մարդիկ այնուամենայնիվ երբեմն գնում են եւ քվեարկում են ուժի կողմը։ Ուրեմն մեր խնդիրն է, որ այդ գաղափարախոսության ետևից առաջանա ուժ, ուժ, որը նշանակում է եւ քաղաքական, եւ նյութական, եւ ամենակարևորը, որ ժողովրդի աջակցությունը լինի։ Դա է ուժը։ Շնորհակալություն, այո, լսում ենք ձեզ։ Ալո։ Okay, բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ։ Okay, շնորհավորում եմ ձեր հաղորդումը։ Հիմա հարցս այսպիսին է, ինձ տվեք մի հատ վերջնական իսկական լուծում եմ ես տալու։ Ուրեմն մենք ունենք 60-ից 80 կուսակցություններ եւ բոլորը չեն սպասում, որ այսպիսի բան եւ կազմակերպություններ։ Էսի ժողովուրդը տենց որոշեց, որովհետեւ հիմակվա ներկայիս իշխանությունը ժողովուրդը ինչ է ասում, չի ման ժողովուրդը ում կողմը գնա, ռուսի կողմը գնա, արևմուտքի կողմը գնա, Փաշինյանը ոչ մի բան չի ասում, Ալիևյանը ինչ որ ասում է, խաղաղություն, խաղաղություն ասելով ժողովրդին դրել են ոչ խարի տեղ։ Հիմա հիմնականը մենք էկան կուսակցության պետք չունենք։ Մենք պետք է ավել դարձնենք այդ կուսակցությունները ավելի նման, որ ամուր ունենք։ Պետք է 5 հատ կուսակցություն որոշեն, որը իրոք իսկապես հայրենասեր են, խելացի մարդիկ են, հզոր են ամեն ինչով եւ պետք է իրենք ներգրավեն իրենց մեջ բոլոր բնագավառների մարդկանց՝ ռազմական, տնտեսական, արդյունաբերական, իրավաբանական, քաղաքագետներ եւ պետք է մինչեւ իրանք չորոշեն, թե ով պետք է վարչապետ լինի։ Թող իրանք մեզ որպես Ռուսաստան հնգամյա պլան էր տալի, այդպես այդ պլանով որոշեն, ով է վարչապետը լավ, փոխվարչապետ, ազգային ժողովի նախագահ եւ այլն, որ բաժինի մինիստրը ռազմական ուժով։ Պետք է իրենք Շնորհակալություն, հասկանալի։ Ընտրությունները որոշեն, միանան, մեծ խումբ կազմեն, մինակ այդ ձևի կարող են հաղթել։ Ավելի դմն պետք է լինեն։ Շնորհակալություն, մի կրկնեք։ Այո, շնորհակալ եմ։ Համեցեք։ Եվ պետք է իրանք մի րոպե, հա, please, էս էլ է կարևոր։ Պետք է անպայման բացեն Սփյուռք հայրենիք նախարարություն եւ ներգրավեն 2-3 ճանաչված հայրենասեր թուրքահայեր, որպեսզի կապ ուժեղանա, ներդրումներ ուժեղանան, տնտեսությունը, ռազմական փողերը։ Շնորհակալություն, պարզ է, հասկանալի է։ Երկիր ուժեղանա, որ մենք որ ժողովուրդը չի մանում, թուրք պետք է դառնա, թուրքերեն պետք է խոսա, թե ռուսերեն։ Առաջինը միախմբվելու, համախմբվելու մասին է, երկրորդը Սփյուռքի նախարարություն, Սփյուռքի հետ աշխատանք, համախմբում։ Երկու դեպքում էլ պարոնը ճիշտ է։ Միայն թե ասեմ, Հայաստանում գրանցված են 100-ից ավել կուսակցություններ, Վրաստանում 220 է իմիջիայլոց, բայց իրականում Հայաստանում չկան այդ 100 կուսակցությունները, դրանք պարզապես անուններ են։ Ավելի քիչ քան 10 կուսակցություններ են իրականում գործում, 10-12 միգուցե, եւ հարաբերակցությունը նույն է, ինչ Գյումրիում, փաստորեն 9-ից 7-ը, չէ, պրոռուսական ուժեր էին, ռուսական հատուկ ծառայությունների կամ պրոռուսական օլիգարխների ու նախկին նախագահների փողով գոյություն ունեցող ինչ որ կառույցներ։ Իրականում դրանք մեկ կուսակցություն են։ Այդպես որ եթե շատ պարզ ասենք, Հայաստանում կա երկու կուսակցություն, մեկը պրոռուսական է, որը ունի բազմաթիվ անուններ, բայց դա նույն կուսակցությունն է։ Բարգավաճ Հայաստան, Լուսավոր Հայաստան, չգիտեմ ինչ Հայաստան, Մայր Հայաստան, դուք հասկանում եք, չէ՞, որ իրականում դա նույն կուսակցությունն է։ ԿԳԲ-ի, ԿՊՍՍ-ի, ռուսական պրոպուտինյան ինչ որ մի խմբակ է։ Անունները ուշադրություն մի դարձրեք։ Եւ կա երկրորդ կուսակցություն, որի մեջ մտնում են մի քանի կուսակցություններ։ Մի մասը, օրինակ, ՔՊ-ն հայտարարում է, որ ինքը պրոռուսական չէ, բայց հաճախ կասկածներ է առաջացնում եւ մայիսի 9-ին մենք հերթական անգամ մեծ ուշադրությամբ եւ հետաքրքրությամբ կնայենք այդ ոնց է Եվրոմիություն գնացող երկրի վարչապետը պատրաստվում գնալ Մոսկվա Պուտինի կողքին կանգնելու։ Նման բաները խորհրդանշական, կարծես թե փոքր, բայց իրականում շատ լուրջ տպավորություն են թողնում։ Այդպես որ ես համաձայն եմ այդ պարոնի հետ եւ մենք իրականում այդքան էլ շատ չենք։ Այդ է պատճառը, որ տեսեք, երեք կուսակցություն, Եվրոպականը, Հանրապետություն եւ Հանուն Հանրապետության, տեսնում եք, անգամ անունները նման են, որովհետեւ նման են մեր գաղափարները եւ ուղղվածությունը, դառնում են դաշինք, եւ եթե մենք պահպանենք այդ դաշինքը, կլինի հենց այն, ինչ մեր գործընկերը նկատի ունի։ Երկրորդ հարցն էր Սփյուռքի վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ դուք համեստ ասացիք 1-2 մարդ բերել Սփյուռքից։ Ոչ, ես համաձայն եմ, որ պետք է մեր կառավարությունը, տեխնիկական կառավարությունը, ոչ թե կուսակցական սկզբունքով լինի, այսինքն մենք 3-ով կամ 10-ով որոշում ենք, թե ով որքան պորտֆելներ, աթոռներ կգրավի, ոչ։ Մենք ընդամենը պետք է բացենք Հայաստանը դեպի Սփյուռք կամ Սփյուռքի համար բացենք Հայաստանը եւ այդ միացումը, Հայաստան-Սփյուռք միացումը իրականացվի։ Դրան 30 տարի խանգարում էր Մոսկվան իր գործակալների միջոցով։ Հիմա մենք բնականաբար լավագույն մասնագետներին կարող ենք հրավիրել եւ մենք դա կանենք։ Շնորհակալ եմ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մեկ հատ հարց ունեմ ձեր հյուրին, պարոն Խզմալյանին։ Այո։ Ես նախօրոք ասեմ, որ կողմ եմ, որ Հայաստանը մտնի Եվրամիության մեջ։ Բայց ինչպես կարող է դա կատարվել, արվել, երբ որ դա արդյոք հնարավոր է։ Այն դեպքում, որ Հայաստանը չունի ընդհանուր ցամաքային սահման մի որևէ Եվրամիության երկրի հետ, ցամաքային սահման չունի։ Դա արդյոք դա հնարավոր է։ Շնորհակալություն։ Որ դառնա Եվրամիության անդամ եւ մտնի Շենգենյան պայմանագրով իրար հետ սահմանակից այդ երկրների հետ դառնա, ասում ենք, Շնորհակալություն։ Եթե այս միակ այս հարցն էր, Շնորհակալություն։ պատասխանենք, այո։ Շնորհակալություն, շատ լավ հարց է։ Նախ եւ առաջ հիշեցնեմ, որ Եվրասիական եւ ՀԱՊԿ կոչվող ռուսական այդ դաշինքների մաս կազմելով, անդամ լինելով, Հայաստանը նույնպես չունի ընդհանուր սահման նրանց հետ, որովհետեւ տեսեք ինքներդ քարտեզի վրա նայեք, Հայաստանը չունի սահման ԵԱՏՄ կամ ՀԱՊԿ կամ ԱՊՀ երկրների հետ։ Դա ակնհայտ է։ Սա մեկ։ Երկրորդը, այո, մենք կարող ենք իհարկե մտնել եւ Շենգենյան գոտի, որովհետեւ ի վերջո մենք ապրում ենք արդեն 120 տարի ավիացիայի դարում, բայց այն 5 տարին, ինչ բաժանում է մեզ Եվրամիության անդամ, թեկնածու անդամ դառնալուց, 2030 թվականն է մեր վերջնաժամկետը, մենք իհարկե աշխատելու ենք, որպեսզի կատարենք ներքին արմատական փոփոխություններ, սակայն մեզ դիտում են Վրաստանի հետ միասին որպես թեկնածուներ եւ մենք գիտենք, որ Վրաստանի ժողովուրդը չի հաշտվել իր այսօրվա կառավարության հետ եւ այդ պայքարը շարունակվելու է, այդպես որ մենք կարծում ենք, որ մտնելու ենք Ուկրաինայի, Մոլդովայի եւ Վրաստանի հետ միասին որպես հարավ-արևելյան Եվրոպա, այսինքն սա մի ամբողջ համակարգ է, մինիմում 2, մաքսիմում 4 պետություններով մենք մտնելու ենք 2030 թվին Եվրամիություն։ Շնորհակալություն, վերջին զանգն եմ կարող ընդունել, այո, լսում եմ ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի հարց եմ ուզում, գլոբալ հարց տամ։ Համեցեք։ Նուժելի մեր ազգի մեջ չեն ճանաչում ով է Վարդան Ղուկասյանը։ Այդ է ինձ հետաքրքիր։ Այդ մարդասպան, Չենք շարունակում։ Լավ, հարցը հռետորական է, արդյոք գիտեին ում են ընտրելու կամ ով է վերջում հաղթող դուրս գալու ընտրողները։ Չէ, չգիտեին, բայց եւ այս Վարդան Ղուկասյանը, որի մասին շատերը ամեն ինչ գիտեն եւ մինչեւ հիմա վախենում են, եւ այն Վարդան Ղուկասյանը, որ հիմա ձեր երկրում է, պարոն Դոկ մականունով Վարդան Ղուկասյանը, ինչպես կարելի է նրան ընտրել, ինչպես կարելի է այն մյուսին լսել, այդ հարցերը իսկապես հռետորական են, բայց պատասխանը մեկն է, Նրանք ներկայացնում են այն բողոքական զանգվածը, որը չի հավատում, չի վստահում ոչ ոքի։ Եվ սա ամենամեծ խնդիրն է մեր երկրի։ Ոչ թե մարդիկ, ովքեր կողմնորոշված են եւ օրինակ մեր դեմ են, որոնք երդվյալ կամ ծպտյալ ռուսամետ են, այլ այն մարդիկ, ովքեր իսկապես չեն հասկանում, եւ դա շատ տխուր է, որ մեր ժողովրդի մեջ մեծ զանգված կա, որը ոչ ոքի չի վստահում, ոչ ոքի չի հավատում եւ նախ եւ առաջ ինքն իրեն չի հավատում։ Մենք պետք է ներշնչենք ժողովրդին ոչ թե վստահությունը մեր հանդեպ, վստահությունը իր հանդեպ, ժողովրդի, որ դուք ազգ եք, դուք ցեղ չեք, դուք մայլայի խառոշիների պանյատկեքով չեք, որ ապրելու եք, որ դուք հազարամյա թագավորություններ ունեցող երկրի եւ հազարամյա ապագա ունեցող երկրի քաղաքացիներ եք, եւ իշխանությունների մեծագույն մեղքը այն է, որ նրանք հիասթափեցրին այս սքանչելի ժողովրդին։ Մենք պետք է նորից լցնենք հավատ եւ ինքնավստահություն մեր ազգի մեջ։ Ես շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, պարոն Խզմալյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, նաև ձեզ, որ մեզ հետ էիք, շնորհակալություն բոլոր հեռուստադիտողներին, ով մասնակցեց, ներող եղեք, եթե չկարողացա ձեր հեռախոսազանգերը ընդունել, ժամը լրացել է, եթերաժամը լրացել է։ Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանի հետ էինք զրուցում, զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը, բարի ձեզ։